Ժողովուրդը կասկածելի քայլերը նկատել, գրում է Նիկոլ Փաշինյանը, փորձում է ապահովագրել ընտանիքը։ Արմնուրեյը դեռ հունիսին էր արձանագրել, որ Նիկոլ Փաշինյանի Հայաստանի վարչապետի անձնական տվյալները հեռացվել են ԿՀ ընտրողների ռեգիստրից, հետո պարզել է, որ ընտանիքի անդամները ևս չկան այդ ռեգիստրում։ Թերթը հետևողականորեն ուսումնասիրելու նկատել է, որ այժմ Փաշինյանը վերադարձել է հայրական տուն, հիմա նրա բնակության հասցեն Տավուշի մարզի Իջևան համայնքի Ենոքավան առաջին փողոցի բնակարան 9 է։ Նրա հետ համատեղ բնակվում են երկու անձինք՝ Նիկոլ Փաշինյանի տարեկից Չիբուխչյան Վարդուհին և 1965 թվականին ծնված Փաշինյան շողերը։ Թերթը նշում է, Փաշինյանի ընտանիքի չափահաս անդամների տվյալները ևս բացակայում են ընտրողների ռեգիստրից, թե ինչու են այդպես մեկուսի ապրում իշխանությունները, պարզ չէ, բայց փաստ է, որ Փաշինյանը փորձում է ապահովագրել ընտանիքը։ Հրապարակը գրում է, մեկ շաբաթ առաջ իրավապահներն առգրավեցին Կապանի համայնքապետարանի սուբվենցիոն ծրագրերի փաստաթղթերը, կապարակնքեցին համայնքապետ Գևորգ Փարսյանի ընտանեկան նորոգչին ընկերությունը, բայց գործի մասին որևէ մանրամասներ չեն հայտնում։ Քնչական կոմիտեից 3 ուղորդել են հակակոռուպցիոն կոմիտե, այնտեղից ասել, որ իրենց վարույթում նման գործ չկա։ Մինչդեռ Փարսյանն անձամբ է հաստատել, որ իրավապահները իրեն են ներկայացրել քրեական վարույթ նախաձեռնելու մասին որոշում, ու փաստաթղթերն արգրավել են համայնքապետարանից։ Թերթի աղբյուրն ասել է, որ համայնքապետարանում անցած շաբաթվանից լարված մթնոլորտ է, շունչները պահած սպասում են, թե ինչպես կդասավորվի Փարսյանի ճակատագիրը։ Համայնքապետն էլ է լարված, կամ չի շփվում աշխատակազմի հետ, կամ սուր է արձագանքում։ Հայրը, Ռազմիկ Փարսյանը, հորդորել է որդուն ազատման դիմում գրել, բայց որդին չի պատրաստվում հանձնվել։ Փարսյանի հոր ու նրա մտերիմների ընկերություններն են իրականացնում սուբվենցիոն ծրագրերը։ Այս դեպքում իշխանությունները պետք է կարողանան ապացուցել, որ հաղթանակն արհեստականորեն մատուցվել է նորոգշին ընկերությանն ու այդտեղ դեր է խաղացել համայնքապետի անձը։ Ժողովրդում կարդում են, ԱԺՆ նախագահ Ալեն Սիմոնյանը իր խոսքում բազմաթիվ անգամներ թիրախավորել է կին գործիչներին կիրառել անթույլատրելի որակումներ, որոնք պարունակում են սեքսիզմի ակնհայտ դրսևորումներ։ Վերջինս քննադատում է կին ընդդիմադիր գործիչներին հատուկ թիրախավորելով կամ ակնարկելով նրանց սեռական պատկանելությունը։ Նախ 3 նատգեղ բառապաշարով վիրավորել է Արցախի ԱԺ-ի պատգամավոր Մետաքսե Հակոբյանին, երբ Երաբլուրից հեռանալիս Հակոբյանը ԿՊԱ-ականների ուղղությամբ բացականչել է «Հարգանքի տուրքը ստացվեց էլի մարդասպաններ»։ Ալեն Սիմոնյանն իրեն բնորոշ սանձարձակ պահվածքով արձագանքել է Զիբիլի վրայի կատվին «Տարեք էստեղից»։ Ուսը առաջին անգամը չէ, որ նա նման պահվածք է ցուցաբերում կին գործիչների նկատմամբ։ Դեռ նախորդ տարի ԱԺ-նիստերից մեկի ժամանակ Սիմոնյանը ԱԺ-ի նախագահին անհարիր բառապաշար էր հնչեցրել «Պատիվ ունեմ» խմբակցության պատգամավոր Աննա Մկրտչյանի հասցեին։ Ընդդիմադիր կին պատգամավորի սուր ելույթին Սիմոնյանը արձագանքել էր. «Տխմարը դու ես, այ չինական»։ Իսկ երբ Մկրտչյանը ի պատասխան Սիմոնյանի վիրավորանքների հեգնել էր, թե կարող է անվտանգության աշխատակիցներ կանչել, Սիմոնյանն արձագանքել էր, թե որ գրքի։ Ռուսաստանի ԱԳՆ խոսնակ Մարիա Զախարովան ևս անմասն չէր մնացել Սիմոնյանի թիրախավորումներից։ Ալեն Սիմոնյանը Զախարովային անվանել էր ինչ որ քարտուղարուհի։ «Չեմ պատրաստվում պատասխանել ինչ որ գերատեսչության քարտուղարուհու, կարծում եմ դա իմ մակարդակը չէ»,  ասել էր նա։ Այսինքն, Ալեն Սիմոնյանը վերամբարձ խոսում է հանդուրժողականության մասին, իր խոսքում նպատակադրված թիրախավորում կին ընդդիմադիր գործիչներին և նրանց, ովքեր ԿՊԱ-ական չեն ու քննադատում են իշխանությանը», արձանագրում է ժողովուրդը։